Հայաստանի և Վրաստանի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորությամբ Թբիլիսիում կայացել է Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստը։ Նախ տեղի է ունեցել Հայաստանի և Վրաստանի վարչապետների առանձնազրույցը։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ քաղաքական և տնտեսական կապերին առնչվող հարցեր։ Կողմերն ընդգծել են Հայաստանի և Վրաստանի միջև համագործակցության ռազմավարական բնույթը և վստահություն հայտնել, որ միջկառավարական հանձնաժողովի նիստը նոր ազդակ կհաղորդի երկկողմ փոխգործակցությանը բոլոր ոլորտներում։ Առանձնացնելով տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստի կարևորությունն Իրակլի Ղարիբաշվիլին նշել է. Տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովը մեր երկրների տրանսպորտային, մշակութային, տնտեսական կապերը հզորացնելու լավագույն միջոց է։ Այսօրվա հանդիպումն ավելի կարևոր է դարձնում Հայաստան-Վրաստան տնտեսական ռազմավարական գործընկերության հռչակագրի ստորագրումը։ Մենք առանց այդ էլ ռազմավարական գործընկերներ էինք, այս ամենը պետք է այսօր պաշտոնապես ձևակերպվի։ Կարծում եմ, սա շատ կարևոր պատմական որոշում է, որն էլ ավելի կնպաստի մեր հարաբերություններին, կհզորացնի բարեկամությունը, գործընկերությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ելույթում արձանագրեց, Հայաստանի և Վրաստանի միջև հարաբերությունները թևակոխել են որակապես նոր փուլ և հաջողություններ արձանագրել ամենատարբեր ոլորտներում։ Մեր երկրների տնտեսական համագործակցությունը ունի մեծ ներուժ և մեր խնդիրն է նպաստել դրա լիարժեք բացահայտմանը ու կյանքի կոչմանը։ Այս առումով տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովն իր կարևոր տեղն ունի կողմերի միջև տնտեսական կապերը խորացնելու և ամրապնդելու գործում։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ նախորդ տարի երկու երկրների առևտրաշրջանառության ծավալը գերազանցել է 1 միլիարդ ԱՄՆ դոլարը։ Համոզված եմ, որ սա առավելագույնը չէ և առաջիկա տարիներին ևս առևտրաշրջանառության դրական դինամիկան կպահպանվի շնորհիվ երկու երկրների տնտեսությունների աճի և փոխգործակցության խորացման։ Փաշինյանի խոսքով երկու երկրների հարաբերություններում առկա իրողությունները նոր հնարավորություն են ստեղծում համագործակցության և համատեղ նախագծերի իրականացման համար։ Այս առումով հատկանշական է, որ որոշում է կայացվել Հայաստանի և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման վերաբերյալ։ Վստահ եմ, որ այս ձևաչափը համապատասխանում է մեր երկրների միջև հարաբերությունների առկա մակարդակին, ինչպես նաև նոր հնարավորություններ կբացի փոխգործակցության առավել խորացման համար։ Հայաստանի և Վրաստանի միջև ստորագրվել են երկկողմ փաստաթղթեր։ Ըստ այդմ, Փաշինյանն ու Ղարիբաշվիլին ստորագրել են Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 13-րդ նիստի արձանագրությունը և Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին հռչակագիրը։ Հայաստանի և Վրաստանի արտաքին գերատեսչությունների ղեկավարներն էլ ստորագրել են Հայաստանի և Վրաստանի կառավարությունների միջև դիվանագիտական ներկայացուցիչների և հյուպատոսական հիմնարկների անձնակազմի ընտանիքի անդամների կողմից վարձատրվող գործունեություն իրականացնելու մասին համաձայնագիր։ Փաշինյանն ու Ղարիբաշվիլին հանդես են եկել հանձնաժողովի նիստի արդյունքներն ամփոփող հայտարարություններով։ Մենք ունեցանք տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստ, որտեղ նույնպես կարևոր հարցեր քննարկեցինք, որոնք վերաբերում էին առևտրին երկկողմ հարաբերություններին։ Պետք է նշեմ, որ մեր երկրների միջև առևտրային հարաբերությունները զարգանում են։ Առևտրաշրջանառությունը գերազանցել է 1 միլիարդ դոլարը։ Հայաստանը Վրաստանի համար առևտրային թվով 6-րդ գործընկերն է և 2-րդ ներդրումային երկիրը։ Սա ևս ողջունելի է։ Անցած տարի Հայաստանից գրեթե 1 միլիոն այցելու զբոսաշրջիկ են ունեցել Վրաստանում։ Սա մեր երկրի տնտեսական զարգացման համար կարևոր է։ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարեց, Հայաստանի և Վրաստանի միջև ստորագրվել է ռազմավարական գործընկերության մասին համագործակցության համաձայնագիր։ Դե ֆակտո մենք առանց այն էլ ռազմավարական ընկերներ էինք և ռազմավարական գործընկերներ։ Այսօր արդեն կարելի է ասել, այս իրականությունը ձևակերպվեց և այսօր պաշտոնապես ստորագրեցինք ռազմավարական գործընկերության մասին համագործակցության համաձայնագիր։ Շնորհակալ ենք մեր հայ գործընկերներին, երկու կառավարությունները կոչված են էլ ավելի խորացնել մեր առևտրատնտեսական հարաբերությունները։ Վրաստանը միշտ եղել է կողմնակից, որ տարածաշրջանում լինի, հաստատվի երկարաժամկետ խաղաղություն և կայունություն, ասաց Վրաստանի վարչապետը։
Մենք միշտ պատրաստ էինք և պատրաստ ենք մեր ներդրումն ունենալ այս երկարաժամկետ խաղաղության հաստատման գործում, որն ամբողջ տարածաշրջանի երկրներին և ժողովուրդներին կբերի օգուտ։ Մենք մեծ լավատեսությամբ և հույսով ենք նայում Ադրբեջանի և Հայաստանի միջև ընթացող երկխոսությանը։ Ուզում եմ արտահայտել մեր հույսը, որ Հայաստանը և Ադրբեջանը շուտով կձևակերպեն խաղաղության պայմանագիր, ինչն անկասկած կարևոր է մեր երկրների և ազգերի համար։ Հայաստանի վարչապետն էլ իր հերթին ընդգծեց, քննարկվել են հարցերի լայն շրջանակ, տնտեսությունից միջև առևտուր ու ներդրումներ, էներգետիկ ոլորտից միջև կրթություն, մշակույթ և մարդկանց միջև շփումներ։ Տնտեսական առաջընթաց արձանագրելու գործում կարևորել ենք հուսալի ենթակառուցվածքների առկայությունը, ընդգծել հնարավոր փոխգործակցությունը տրանսպորտային ցանցերի, էներգետիկ համակարգերի, հեռահաղորդակցության և այլ նախագծերի շրջանակներում, որոնք միտված են տարածաշրջանային կապակցվածության բարելավման ու խորացման։ Փաշինյանը նշեց նաև գործընկերներին է ներկայացրել Հայաստանի կառավարության հեղինակած խաղաղության խաչմերուկ նախագծի շուրջ զարգացումները։ Այս նախագիծը միտված է տարածաշրջանի կապակցվածության խթանմանը, հարգելով պետությունների ինքնիշխանությունը և հավասարությունը ու փոխադարձության սկզբունքները։ Ներկա իրողությունների պայմաններում, երբ փոփոխվում են տարբեր երթուղիներ, մեր տարածաշրջանը տարածիկ նոր հանգույց կարող է դառնալ արևելքի և արևմուտքի, հյուսիսի և հարավի միջև։ Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերություն հաստատելու մասին համատեղ հռչակագիրը վարչապետը ձեռքբերում է համարում։ Այս ձեռքբերումը վերջին մի քանի տարիների մեր համատեղ ջանքերի և աշխատանքի արդյունք է և արտացոլում է մեր ընդհանրությունները և նպատակասլացությունը։ Գործընկերոջս տեղեկացրել եմ նաև Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից գործադրվող ջանքերի մասին։ Ընդգծվել է, որ ռազմաշունչ և առավելապաշտական հռետորաբանությունը չի նպաստում կարգավորման գործընթացին։ Հուսով եմ, որ Ադրբեջանի նախագահական ընտրություններից հետո բանակցային գործընթացը լիարժեք ծավալ կստանա, արդեն իսկ համաձայնեցված և հանրահայտ սկզբունքների հիման վրա խաղաղության պայմանագրի լրամշակումը ավարտին հասցնելու համար։ Երկու երկրների վարչապետները պայմանավորվածություն են ձեռք բերել գործնական քայլեր ձեռնարկել Հայաստանի և Վրաստանի միջև միջպետական սահմանի սահմանազատման գործընթացն ավարտին հասցնելու ուղղությամբ։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։